հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Դուք դիտում եք Միֆ, թե իրականություն հաղորդումը բարև ձեզ։ Ճարպակալման տարածվածությունն ամբողջ աշխարհում տարեցտարի աճում է։ Աշխարհի չափահաս բնակչության 13% մոտ առկա է ճարպակալում։ Հայաստանում այդ թիվը մոտենում է 52%-ին։ Ցավոք, ռիսկի գոտում են 3-5 տարեկան, 5-18 տարեկան երեխաները։ Այսօր խոսելու ենք ճարպակալման մասին, որոնք են առաջացման պատճառները, ինչ միֆեր կան։ Բժիշկ էնդոկրինոլոգ Հասմիկ Աբովյանի հետ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ես ինձ համար պարզեցի, որ ամեն տարի առնվազն 3 միլիոն մարդ մահանում է ավելորդ քաշի կամ ճարպակալման խնդիրներից։ Պատկերացնում եք, ինչ ահռելի թիվ է, 3 միլիոն մարդ։ Հետևաբար պետք է իրազեկ լինել, թե ինչ է ճարպակալումը, որոնք են առաջացման պատճառները, ինչպես պայքարել այս հիվանդության դեմ։ Սկսենք սկզբից, ինչ է ճարպակալումը։ Դուք իրավացի եք, ես ամբողջովին կիսում եմ ձեր կարծիքը եւ մտահոգությունը։ Ճարպակալումը այսօր տանում է բազմաթիվ կյանքեր եւ այն սիրտանոթային համակարգի հիվանդությունները, որոնք առաջի տեղն են գրավում, դրանում ճնշող մեծամասնությունը ճարպակալման դերն է հենց, որը բերում է սիրտանոթային կատաստրոֆաների։ Ճարպակալումը դա քրոնիկ էնդոկրին հիվանդություն է, որը պայմանավորված է կամ առաջացնում է ճարպային հյուսվածքի գեր քանակներ օրգանիզմում։ Դա կլինի վիսցերալ ճարպակալում, այսինքն այն ճարպը, որը ներքին օրգաններն են շրջապատում, սիրտը, լյարդը, աղիները, թե կլինի ենթամաշկային ճարպ, թե կլինի դրանց զուգակցումը, միևնույնն է, սա ճարպային հյուսվածքի ավելցուկ է, որը պայմանավորված է տարբեր պատճառներով։ Ճարպակալումը այս պատճառներից ելնելով, հա, լինում է առաջնային կամ ալիմենտար կոնստիտուցիոնալ ճարպակալում, որը պայմանավորված է ավելորդ էներգետիկ պաշարներով, որը մարդը ձեռք է բերում, ժողովրդի լեզվով ասած, շատակերությամբ։ Եվ կա ոչ առաջնային ճարպակալում, երկրորդային, որը հետևանք է տարբեր էնդոկրին հիվանդությունների, նաև հոգեկան հիվանդությունների հետևանքով կարող է լինել ճարպակալում, նաև յատրոգեն պատճառներ կարող են լինել, այսինքն բժշկական արտաքիններ ազդեցության հետևանքներ, որոշակի դեղորայքներ կան, որոնք առաջացնում են ճարպակալում։ Ինչպես ինքնուրույն որոշել ճարպակալում ունես, թե ոչ։ Ճարպակալման համար որոշելու չափանիշը ընդունված ամբողջ աշխարհում դա մարվնի զանգվածի գործակիցն է, որը որոշվում է քաշի կիլոգրամներով արտահայտված քաշի հարաբերությունը, ուրեմն հարաբերությունը կիլոգրամներով արտահայտված քաշի եւ մետրերով արտահայտված հասակի քառակուսին։ Եվ այդ հարաբերության, թե ինչ թիվ է կազմում այդ հարաբերությունը, արդեն կա սանդղակը, հա, որն է նորմայի սահմանները, որն է պարզապես ավել քաշի սահմանները եւ որն է արդեն ճարպակալման սահմանները, որը արդեն միանշանակ դիտվում է որպես էնդոկրին հիվանդություն եւ պահանջում է լուրջ մոտեցում։ Հաճախակի մարդը փորձում է ինքնուրույն հաղթահարել դա, բայց քանի որ դա հիվանդություն է եւ բավականին լուրջ եւ քրոնիկ, բնականաբար ցանկացած խելամիտ մարդ հասկանում է, որ հիվանդությունը պետք է հաղթահարել բժշկի օգնությամբ, հա։ Տիկին Աբովյան, մենք հաղորդման սկզբում խոսեցինք, որ ռիսկի գոտում են հատկապես 5-18 տարեկան երեխաները, կխնդրեմ անդրադառնանք երեխաների ճարպակալման հիմնախնդիրներին։ Գիտենք, որ Հայաստանում նույնպես մեծ թափ է հավաքում, ինչի հետևանք է։ Այո, մեր ժամանակները, այսպես ուրբանիզացիայի զարգացման, կյանքի կոմֆորտ ավելի շատ կոմֆորտի շատացման, երբ սնունդը շատ է, նա հասանելի է, նա շատ մատչելի է, իդեպ ասեմ, հենց այդ մատչելի սնունդն է ամենամեծ վտանգը իրենից ներկայացնող, հա, որովհետև եթե մենք օգտագործեինք դիլիկատեսներ, թանկարժեք, հա, նախ չենք կարող դրանից շատ ուտել, երկրորդը նրանք օգտակար են միշտ, հա, ինչը մատչելի է, ինչը ամենաշատ տարածվածն է, հենց դա է հանդիսանում մեր թշնամին, հա, ապրելակերպը,
computerneri dem, șat șater, ha hamakarkichneri dem, șat șateri așhatanke, esor capvațe hamakarkichi het, ierehaneri usuțume cahvațe, esor hamakarkichneri het, ierehaneri anșarruțune cahvațe, gadgetneri het, herahosneri et haheri ha, aracnerum, ierehaneri hahumein bagerum. Խաղում էին ակտիվ ֆիզիկական խաղեր։ Այսօր երեխաները խաղում են ամեն մեկը իր տանը նստած, իր հեռախոսի մեջ, հա։ Ինչ են ուզում մեր երեխաները։ Ինչ են ուզում մեր երեխաները, ծնողները, ինչին հատկապես ուշադրություն դարձնել։ Առաջներում երեխաները ուտում էին մայրիկների պատրաստած սնունդը, հա, որը բնական ոչ այդքան հեշտ հասանելի, որտեվ պետք էր առնել, բերել, մշակել, պատրաստել։ Այսօր մեկ մատի հպումով դու կարող ես ստանալ քո տեղից չվերկացած, արդեն այսպես հսկայական պորցիայով, շատ համեղ, այդ fast food կոչվածի բոլոր կոմպոնենտները բոլորը գիտեն։ Հա, դաժե չթվարկեմ, անգամ չթվարկեմ։ Բայց շատ հաճելի ասացիք, շատ համեղ, միևնույն ժամանակ շատ վնասակար, սա պետք է շեշտել, որքան համեղ է, այնքան վնասակար։ Իդեպ սա մի փոքր միֆի բան ունի, որտեղ սա առողջ սնունդը ևս կարող է լինել անչափ համեղ, անչափ ախորժալի։ Սա արդեն կախված է պատրաստողի խոհարարական հնարքներից, հնարամտությունից եւ այլն։ Բայց որպես զգուշացում ասենք, ինչու է արագ սնունդը այդքան համեղ։ Այո, որովհետեւ արագ սնունդը fast food-ի մեջ իհարկե օգտագործվում են համեմունքներ, դրանք կարող են լինել նաև արհեստական համեմունքներ, այսինքն ոչ բնական, իդե բնական համեմունքները իհարկե բացառությամբ աղը երևի թե, մեծ ամասնությամբ օգտակար են բնական համեմունքները, շատ օգտակար են, բայց fast food-ի մեջ մշակված մսի այդ մթերքների մեջ, այո, օգտագործվում են իդեպ արհեստական, քիմիական համեմունքներ, որոնք գերբնական ուժեղ համերի են սովորեցնում։ Գիտեք, սրանց ահա որ ամենավնասակար կոմպոնենտը որն է։ Սրանք քիմքդ սովորացնում են շատ ուժեղ, գրգռիչ այդ համերի արհեստական, որոնք չկան բնության մեջ, չկան բնականում։ Եվ այդ համը պետք է լինի այդպես գրգռող, այդպես ուժեղ արտահայտված, եւ երբ քո քիմքը սովորում է այդպիսի բարձր պարոգին այդ համի ընկալման, բնական մթերքները արդեն օգտակար մթերքները, որոնց պարոգը ցածր է շատ, նրանք չեն ընկալվում, նրանք տհաճ են արդեն այդ քիմքին, որը սովոր է արհեստական այդ համերին, արդեն բնական համերը տհաճ են քիմքին, ցանկություն չեն առաջացնում իրենց օգտագործման։ Եվ իսկ երեխաները, ես կասեի, որ երեխաների վտանգը այսօր, գիտեք ինչ, այնպես է մեծացել, ես կարող եմ ասել, որ 30-40-50 տարի առաջ չի եղել ընդհանրապես երեխաների ճարպակալման խնդիր։ Գիտեք ինչ, ճարպակալված եղել են երեխաներ գենետիկական որոշ հիվանդություններով, որի սկզբանե դա պարզ է եղել եւ այլն, սա այլ ասպարեզ է, հա, որտեղ ճարպակալումը այդ գենետիկ սինդրոմների մի մասն է։ Սրա մասին մենք չենք խոսում, բնականաբար սա ծանր արատներ են, շատ արատավոր երեխաներ են, որոնք սրա մասին չի խոսքը։ Մենք խոսում ենք էպիդեմիա, ճարպակալման էպիդեմիայի մասին, որը 20 եւ 21-ի, 20-ի երկրորդ կեսի եւ 21-րդ դարի հատկանիշ է։ Հիվանդություններ են։ Ինչու ենք ասում, ռիսկի գոտում են հենց 5-ից 18 տարեկան երեխաները։ Ինչին պետք է ուշադրություն դարձնեն ծնողները։ Ես մի փոքր համաձայն չեմ դրա հետ։ Ռիսկի գոտում են 0-ից 18 տարեկան երեխաները։ 0-ից, ինչու եմ ես այդպես ասում, որովհետև միջև 3 տարեկան տարիքը երեխայի մոտ ձևավորվում են համային նախապատվություններ։ Միջև 3 տարեկան երեխան երբ ծնվում է 0 տարեկան, նա չունի համային նախապատվություններ։ Բոլորովին ցանկացած սնունդ նրա համար համեղ է։ Եվ այն սնունդը, որը նա կստանա միջև իր 3 տարեկան հասակը, կմնա նրան համային նախապատվությունների մեջ միջև իր կյանքի վերջը։ Հետևաբար, այսինքն կգերադասի։ Հետևաբար, հետևաբար
իմ խորը համոզմամբ, եթե երեխան չունի իմ նշած, հա, ինչպես ասեցի, մենք դրա մասին չենք խոսում, առողջ գենետիկ ծնված երեխա, եթե երեխան ունի ճարպակալում կամ ավել քաշ, իմ խորը համոզմամբ, սա բացառապես իր ծնողի մեղավորությունն է, որտեվ միջև կամ մեծերի, խնամակալների, որովհետև միջև 3 տարեկան երեխան գտնվում է ամբողջությամբ մեծերի տիրապետության տակ, ծնողների կամ խնամակալների։ Եվ եթե մեծերը լինեն իրազեկված, եթե մեծերը, մեծահասակները իրենց տան հաշվետվություն երեխայի ապագայի և երեխայի այժմյան առողջության և ապագա առողջության, իրենք իրենց տան հաշվետվություն իրենց դերի մասին, իրենց նշանակության մասին, ապա պատկերը կլիներ այլ։ Եվ տարբեր բացատրություններ գտնելը, թե սա ժառանգական է, թե բոլորս գեր ենք, թե երեխան էլ պետ, սա բացատրություն չի, սա հանցագործություն է երեխայի հանդեպ կատարված իր իսկ ծնողների կամ խնամակալների կողմից։ Ուրեմն ասենք, թե ինչն է հանգեցնում ճարպակալման երեխաների շրջանում։ Ուրեմն, ինչպես ես ասեցի, երեխան միջև 3 տարեկան հասակը, ձևավորվում է իր համայն նախապատվությունները։ Եթե երեխան միջև 3 տարեկանը ծնողի կողմից սնուցվի fast food-ով կամ այդ fast food-ի տարբեր կոմպոնենտներով, հա, արագ պատրաստվող, դա շատ հարմար է, գիտեք, ժամանակ չծախսել, կոնկրետ սննդամթերքների մասին է խոսքը։ Ուրեմն տեսեք, սննդամթերքները, որոնք պարունակում են հեշտ հասանելի շաքար, հեշտ հասանելի օսլա, սրանք հենց այն fast food-ն են, եթե մտնում եք այդ օբյեկտները, ի՞նչ են հրամցնում, կարտոֆիլ ֆրի, ճիշտ է, բոլոր երեխաների սիրելին, ուղղակի կյանք չունեն երեխաներ, բնականաբար ես հասկանում եմ երեխային, իհարկե շատ համեղ է դա, իհարկե երեխան կուզի դա, բնականաբար երեխան չի ուզում բանջարեղեն, երեխան չի ուզում գազար, եթե նա կերել է կոնֆետ, նա երբեք չի ուտի գազար, նա երբեք… Տիկին Աբովյան, ներեցեք միվ չէ, որ մակարոնեղենը, օսլան, նույն կարտոֆիլը, քաղցրը, շաքարը, տարբեր տեսակներով, հա, դա կլինի կոնֆետներ, թե փոխված կաբլիկներ, գազավորված ըմպելիքներ, չիպսեր եւ այլն, ավելի մեծացնում են ռիսկը վաղ տարիքում այնպիսի հիվանդությունների առաջացման, ինչպիսին է օրինակ երկրորդ կարգի շաքարային դիաբետը։ Դուք շատ իրավացի եք, դուք շատ տեղեկացված եք, ուրեմն, դա գրեթե նույնն է, եթե երեխան առավոտից երեկո ուտում է կարտոֆիլ, տարբեր տեսակի ջերմամշակված, անպայման չի միայն տապակած, դա կարող է լինել, եթե առավոտից իրիկուն երեխան ուտում է կարտոֆիլ և մակարոնեղեն, և բացի դրանից ոչինչ չի ուտում, գիտեք ինչ, ես կուզեմ շեշտեմ սրա վրա, որտեվ ինձ համար շատ կարևոր է մեր երեխաների առողջությունը և նրանց ապագան և մեր ապագան, մեր ազգի, հա, նրանք մեր ապագան են, ցանկացած մարդ պետք է մտածի երեխաների մասին, ուրեմն, եթե երեխան չի ստանում առողջ բալանսավորված ծնունդ, այսինքն այն բոլոր կոմպոնենտները, որ անհրաժեշտ են աճող մանկական օրգանիզմին, անգամ եթե նա չի գիրանում, կարող ենք ունենալ այդպիսի դեպք, որտեվ երեխաները շատ արագ աճում են, շատ արագ նրանց էներգետիկ ստացած պաշարները ծախսվում են իրենց աճի վրա, ֆիզիկապես կառուցվում են նրանց մարմինը, նրանք շարժունակ են, նրանք ակտիվ են, անգամ եթե երեխան չի գիրանում, միևնույնն է, նրան հասցվում է անդառնալի վնասներ նրա առողջությանը։ Պետք է հասկանալ մի բան, եթե մենք տունը սարքելիս, տեսեք, սա ուղղակի անհեթեթություն է, տունը սարքելիս, մենք մտահոգվում ենք, թե ինչ շինանյութ ենք մենք վերցնում, ձգտում ենք լավը, ձգտում ենք թանկը, որպեսզի տունը ամուր լինի, սնունդը երեխայի համար բարիս բուն իմաստով, առանց չակերտների, առանց չափազանցումների համեմատություն, բարիս բուն իմաստով սնունդը շինանյութ է երեխայի մարմնի համար։ Հիմա ասում ծնողները չի ուտում, սոված է մնում, ավելի լավ է մակարոնն ուտի, քան սոված մնա, ինչ խորհուրդ կտաք այս ծնողներին։ Ես ուրեմն այս հարցի շուրջ իմ
individual mi tegum, ha, չլինելով ինչ որ հանրային մարդ, չլին պաշտոն չունենալով, լինելով շարքային բժիշկ, ha, ես աշխատում եմ իմ տեղում, իմ պացիենտների հետ, բոլորի հետ, որտեղ բոլորը ունեն երեխաներ, թոռներ, ընկերուհիներ, նրանց երեխաներ, ես աշխատում եմ սպրոպագանդան տանել։ Ուրեմն, երեխան երբեք սնունդի արկայության պայմաններում չի մահանա սովից։ Մի վախեցեք թողնել նրան առանց սնունդ։ Քանի դեռ փոքր է, սովորեցրեք նրան առողջ ծնունդի, հա։ Ծնողը վախենում է իր երեխային մի փոքր, մի ժամ, երկու ժամ սնունդից հետ պահելու, կարծես թե այդ սնունդը թթվածին է, որ մի վարկյան չստանա կմահանա, դա այդպես չի։ Ոչինչ, մեկ-երկու անգամ մի ուտացրեք, եթե կապրիզ է անում։ Դրեք նրա առջև առողջ ձեր համեղ պատրաստված նորմալ համեմունքներով համեմված սնունդը և ասեք, որ սա պետք է ուտես։ Եթե չի ուտում, ոչինչ, պետք չի ջղայնանալ, պետք չի կռվել։ Ժողովրդական խոսքը ասում են, սոված կմնա կուտի, հա, սոված կմնա օրգանիզմը, միանշանակ, դուք լսել եք նորածին երեխան ինչպես է ճչում, նա այնպես է ճչում, կարծես նրան մորթում են։ Երբ սոված է, նա ճչում է, նույնն է մեծ երեխան։ Որովհետև ինչ խնդիրների պատճառ կարող է հանդիսանել ավելի մեծ տարիքում, Տիկին Աբովյան, նշենք, հա։ Ուրեմն ճարպակալումը մեր օրերի, ինչպես ասեցի, մեր օրերի խնդիրն է, ուսահանցագործություն է մեծերի կողմից երեխաների հանդեպ, գլոբալ առումով, ամբողջ համաշխարային մեծերի հանրության, համաշխարային երեխաների հանրության հանդեպ հանցագործություն է։ Եթե մեծերը թույլ են տվել, որ երեխաները ճարպակալեն, հա, չպետք է, մեծերը պետք է միշտ մտահոգվեն, մտածեն երեխաների շահերի համար, սա զարգացած հասարակությունների սկզբունքն է։ Ուրեմն, առավել ևս, եթե ծնողն է թույլ տալիս իր երեխայի ճարպակալում, իմ խորը համոզմանք, սա ևս հանցագործություն է, և եթե ծնողը չի ուզում լսել ու հասկանալ, սա կրկնակի հանցագործություն է։ Հետևաբար, մենք այսօր ունենք խնդիր, որը առաջներում երբևէ չի ծակել։ Մեծերի շաքարային դիաբետ փոքրիկ երեխաների մոտ, ճարպակալման հետևանքով։ Մենք միշտ լսել ենք, որ կա առանձին փոքրիկների շաքարային դիաբետ, դա մենք գիտենք, դա աուտոիմուն ծանր հիվանդություն է, այստեղ ոչ ոք իր մեղքը չունի, հա, եւ կախված չի ուտելիքի ուտելու հետ, կախված չի ճարպակալման հետ, բոլորովին այլ խնդիր է։ Սրա մասին մենք միշտ մարդկություն ունեցել այս խնդիրը, բայց մարդկությունը չի ունեցել երեխաների ճարպակալում, ալիմենտար ճարպակալում, հաշեշտեմ նորից, այլ հիվանդությունների ծանր գենետիկ, իհարկե դրանք եղել են միշտ ծանր գենետիկ հիվանդությունների հետևանքով, այդ սերրի խանգարման հետևանքով, որ ուղեկցվել են այդ ճարպակալման, սրա մասին չի խոսքը, խոսքը առաջնային ճարպակալման մասին է երեխաների, այսինքն ալիմենտար ճարպակալման, ուտելու, սխալ ուտելու, քանակական և որակական առումներով ճարպակալման մասին է խոսքը, չի եղել առաջներում այս խնդիրը, հիմա այս խնդիրը կանգնած է շատ սուր, հիմա մենք ունենք առհասարակ ճարպակալման էպիդեմիա, էպիդեմիա, ի՞նչ է էպիդեմիան, հա, COVID-ից հետո բոլորը գիտեն դա, համաճարակ, և երեխաների շրջանում երկրորդ կարգի շաքարային դիաբետ։ Եվ երեխաների շրջանում ճարպակալման հետևանքով շաքարային դիաբետ։ Ես դեռ չեմ խոսում, որ այդ երեխաները սեռահասունացման շրջանում կունենան շատ խնդիրներ։ Ես չեմ խոսում նրա մասին, որ այդ երեխաները չեն մեծանում, հա, ինչպես են և տղաները և աղջիկները ուզում են բոյով լինել, աղջիկները կրունկներ են, մամաների կրունկներ, բոլոր նորմալ մարդիկ ուզում են գոնե այն հասակին հասնել, որը իրենց, ասես ասած, ժառանգականորեն տրված է, չեն հասնելու ժառանգական իրենց բոյին, ճարպակալած երեխաները, թե տղաները, թե աղջիկները։ Պաստորեն, միֆ չէ, որ ճարպակալումը կարող է կանգնեցնել բոյը, հա, աճը։ Դա միֆ չէ, դա իրական, դա գիտական փաստ է, դա իրականություն է, դա փաստ է ուղղակի։ Պաստորեն, մենք հերքում ենք այն վարկածը, թե դա ժառանգական բնույթ է կրում ավելորդ քաշը, և երեխան կգնա սպորտի, ժամանակի ընթացքում
բարձրահասակ կդառնահա հասակի վրա, այդ ավելորդ քաշը չի երևա։ Միֆ չէ, որ ճարպակալումը ժառանգական հիմունքներ ունի, բնականաբար միֆ չէ դա, որտև շատ երեխաներ են օգտագործում այդ ցնունդը, բայց ոչ բոլորն են ճարպակալում, բայց փաստ է նա, որ շատ-շատ մեծ է ճարպակալած երեխաների տոկոսը, ինչը չի եղել առաջներում ընդհանրապես, չի եղել այդ խնդիրը, չի եղել մանկական ճարպակալման, դրա մասին ընդհանրապես խոսակցություններ չեն եղել։ Առանց մոդիֆիկացիայի սնունդի, առանց սնունդի մոդիֆիկացիայի, ապրելակերպի մոդիֆիկացիայի ճարպակալումը հնարավոր չի հաղթահարել։ Համար մեկ կոմպոնենտը այս մոդիֆիկացիայի, դա առողջ սննդակարգն է, դա սննդակարգն է։ Առանց սննդակարգը փոխելու աշխարհում ոչ մի վարժություններ, պրոֆեսիոնալ տրեներների կողմից մշակած ոչ նշանակություն չունի, մարդը չի կարող կորցնել կիլոգրամներ առանց ճարպի կիլոգրամներ, առանց իրական սննդի մոդիֆիկացիայի, առանց առողջ սննդակարգի, առանց առողջ ապրելակերպի։ Եվ հիմա մեզ լսողները շատ-շատերը իրենց կհամաձայնվեն մեզ հետ, իրենց դառը կյանքի փորձի վրա, որ շատ անգամ գնացել են ինչ-որ տեղեր, սպորտով են զբաղվել, հատուկ վարժություններով, սա չի օգնելու առանց սննդակարգի մոդիֆիկացիայի, առանց բալանսավորված սննդակարգի, առանց առողջ սնունդի, քանակական եւ որակական ճշգրտված սնունդի։ Բժշկուհի միֆ չէ, որ ավելորդ քաշը կարող է սեռական խնդիրների անպտղության պատճառ դառնալ։ Սա միֆ չէ, սա միֆ չէ, ես ուղղակի կարող եմ ճշգրտում, մի փոքր ճշգրտում մտցնել, որ անպտղության պատճառներից, անպտղության պատճառների արտահայտումներից մեկը կարող է լինել ճարպակալումը ուղեկցվող անպտղությամբ։ Այսինքն սրանք խնդիրի, երկուսն էլ խնդիրի արտահայտումը կարող են լինել, եւ ուղակի ճարպակալումը կարող է բերել անպտղության։ Շատ-շատերը մեզ լսողները նորից, հա, կիմանան իրենց, երբ նրանք չեն կարողանում երեխա ունենալ, եւ իրենց հսկող բժիշկը նրանց զգուշացրել է, որ ձեզ պետք է նիհարել, եւ դուք արդեն շատ ավելի հեշտ, անգամ եթե կան ուրիշ խնդիրներ, այդ բուժումը կլինի շատ ավելի հեշտ եւ հղիությունը կլինի շատ ավելի ռեալ։ Հա, շատ-շատերին հենց գինեկոլոգն է ասել, որ դուք պետք է նիհարեք, որտեղ այս քաշով չի կարելի հղի, անգամ չի կարելի հղիանալ, պետք է նիհարել, հետո մտածել ուրեմն պտղաբերության մասին։ Այսպիսով ճարպակալումը ոչ միայն էսթետիկ խնդիր է, այլ հիվանդություն։ Ինչպես պայքարել ճարպակալման դեմ։ Ես ինչ որպես բժիշկ, ճարպակալումը դա առաջին հերթին բժշկական խնդիր է, ճարպակալումը դա առաջին հերթին էնդոկրին խնդիր է, սա քրոնիկ էնդոկրին հիվանդություն է, եւ ինձ հարմացնում են միջև հիմա մարդիկ այսպիսի ինֆորմացիայի հասանելիության շրջանում, որ նրանք ճարպակալման հետ պայքարելու գնում են այլ մարդկանց մոտ, բացի էնդոկրինոլոգ բժշկից, որովհետեւ սա էնդոկրին հիվանդություն է։ Ինչու վահանաձև գեղձի տարբեր հիվանդությունների ժամանակ, որպեսզի հասկանալի լինի, ասեմ, զոբի ժամանակ ինչու եք գնում էնդոկրինոլոգի մոտ, ինչու չեք զոբի ժամանակ գնում հոգեբուժի մոտ, իդեպ կարող են լինել կողքից նայող մարդկանց մոտ, օրինակ որոշ հիվանդությունների ժամանակ որոշ մարդկանց մոտ կարող է ստեղծվի, որ այս մարդուն պետք է հոգեբուժ, բայց ինչ է գնում էնդոկրինոլոգի մոտ։ Նույնը վերաբերվում է ճարպակալմանը, ճարպակալումը դա առաջին հերթին եւ միայն էնդոկրին քրոնիկ հիվանդություն է, որը պահանջվում է նեղ մասնագետի, հմուտ էնդոկրինոլոգի օգնություն, նախ դիագնոստիկա, ճարպակալումն էլ է լինում տարբեր տեսակների, այդ նույն ալիմենտարը, բայց տարբեր տեսակների է լինում։ Իդեպ ճարպակալումը կարող է լինել լուրջ հորմոնալ խնդիրների հետևանք, մարդը ինքնուրույն չի կարող դա որոշել, դա կարող է որոշել միայն էնդոկրինոլոգը, պետք է դիմել բժշկին, մասնագետին, ճարպակալումը դա զուտ նեղ էնդոկրին խնդիր է, պետք է դիմել էնդոկրինոլոգին։ Քանի որ ճարպակալման հետևանքով կարող են քրոնիկ հիվանդություններ առաջանալ։ Միանշանակ, երբ մենք ասում ենք, որ ճարպակալումը մահացության ռիսկը շատ բարձրացնում է,
Մենք չենք մահանում բուն մեր ծանր լինելու հետև, որ ծանր ենք, դրա համար չենք մահանում, որ շատ ճարպային շերտ ունենք. Դրանից միայն չենք մահանա. Մենք մահանում ենք նրանից, ճարպակալած մարդիկ, որ այդ ճարպակալումը լինելով մետաբոլիկ առաջացնում է, հա, մենք հիմա ունենք շատ տարածված, շատ հայտնի մետաբոլիկ համախտանիշ կամ նյութափոխանակային համախտանիշ խնդիրը, որ շատ հաճախ ուղեկցում է ճարպակալած մարդկանց, շատ-շատ հաճախ, պետք է այդ, ինչու է կոչվում նյութափոխանակային համախտանիշ, հա, նյութափոխանակություն բառը, երևի ամենաշատ օգտագործվող բառերից է, երբ մարդը գալիս է բժշկի մոտ, ինչ որ հարց է տալիս, ասում է նյութափոխանակություն խանգարված է, բայց նա գաղափար չունի դա ինչ է նշանակում, հա? Դա հասկանում են միայն բիոքիմիկները եւ բժիշկները. Ուրեմն բոլոր տեսակի նյութափ, ոչ թե միայն ածխաջրային նյութափոխանակությունն է խախտվում այդ ճարպակալած մարդու մոտ, ոչ միայն ճարպային նյութափոխանակությունն է խախտվում, այլ բոլոր տեսակի ճարպա, բոլոր տեսակի նյութափոխանակություններն են խախտվում, եւ սրանք պահանջում են լուրջ բուժում, բուժում, դեղորայքային բուժում են պահանջում։ Ասենք, որ միֆ չէ, որ ճարպակալում ունեցող մարդու կյանքի տևողությունը միջինից ցածր է, եւ այստեղ հիշենք, որ COVID-19-ով հիվանդների մեծամասնության մոտ արկա էր ճարպակալում, որը վաղաժամ մահվան հանգեցրեց։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, միանշանակ հայտնի բոլորին, որ ճարպակալած մարդիկ շատ-շատ ավելի էին մահանում այդ հիվանդությունից, շաքարային դիաբետով մարդիկ երկրորդ տիպի, որը ուղեկցվում է մեծամասնությամբ ճարպակալմամբ, դրանք էին մահանում, հիմնականում նրանք էին մահանում, նրանք էին շատ ծանր տանում, անգամ եթե չէին մահանում, ինվալիդներ էին դառնում իսկական, եւ այդ COVID-ի հետ ընթացքն է շատ ծանր, եւ նրանք այդպես էլ լավ չեն վերականգնվել։ Տեսեք, աշխարհում մահացությունը ամենամեծ տոկոսը մահացության կազմում են սիրտանոթային հիվանդությունները։ Ճարպակալումը առաջի հերթին բերում է սիրտանոթային հիվանդությունների, սիրտանոթային կատաստրոֆաների է բերում։ Ճարպակալումը բերում է շաքարային դիաբետի եւ մետաբոլիկ համախտանիշի։ Դեպ ասեմ, շատերը շաքար, ուրեմն հանձնում են շաքար։ Ես ինչը որ ասում եմ, իմ պացիենտներից եմ լսել, հանձնում են շաքար, գալիս են քեզ մոտ, շաքարս լավ է, ես շաքար չունեմ, եւ որ այսինքն ինձ վտանգ չի սպառնում, չէ, ես ուզում եմ ասես հայտարարել, որ մետաբոլիկ համախտանիշը, որ ձեզ կարող է բացատրել բժիշկ էնդոկրինոլոգը, մանրամասն դա ինչ է, մետաբոլիկ համախտանիշը անգամ առանց կլինիկական շաքարային դիաբետի, իդեպ ասեմ, որ շաքարային դիաբետը կարող է լինել թաքնված, դուք կարող եք առավոտյան քաղցած հանձնել ձեր գլուկոզան արյան մեջ, նա լինի անգամ ոչ թե նորմայի վերևին սահման, այլ այսպես լավ ցածրոտ, դուք կարող եք ունենալ թաքնված շաքարային դիաբետ, հա, որը հատուկ տեստ կա, այդ տեստի միջոցով է հայտնաբերվում, այսինքն ինքը կլինիկական արտահայտված չի, բայց ես իմ ասածը նա է, որ մետաբոլիկ համախտանիշ ճարպակալած, մետաբոլիկ համախտանիշ ունեցող մարդը գրեթե ունի նույն ռիսկերը, այ ինչ դուք լսել եք շաքարային դիաբետի մասին, վախելու, հա, նրա հետևանքների, նա ունի գրեթե նույն ռիսկերը, ինչ որ շաքարային դիաբետով, հետևաբար բժշկուհի որպես ամփոփում ու լավատեսական ակորդով ավարտելով մեր զրույցը, ճարպակալումը դեռ դատավճիռ չէ եւ հնարավոր է պայքարել դրա դեմ, ազատվել ավելորդ կիլոգրամներից բժշկի օգնությամբ։ Ճարպակալումը եւ շաքարային դիաբետը երկրորդ տիպի, որը մեծամասամբ կախված է ճարպակալման հետ, դա դատավճիռ չէ, դա այսօր համարվում է, ինչպես է ընդունված ասել, դա հիվանդություն չէ, այլ ապրելակերպ է, ինչ ենք սա ասում, չէ, ես մի քիչ առաջ ասում եմ, որ սա հիվանդություն է, էնդոկրին հիվանդություն է, ինչ է նշանակում այս ֆրազան, որ սա հիվանդություն չէ, այլ ապրելակերպ է, սա ընդհանրապես նշանակում է, որ այս ծանր հիվանդությունը կարելի է ամբողջությամբ կոնտրոլի ենթարկել, այսինքն պահել քո կոնտրոլի տակ քո ապրելակերպով։ Եթե դուք ժառանգականորեն ունեք նախատրամադրվածություն շաքարային դիաբետի հանդեպ, դա չի նշանակում, որ դուք պիտի անպայման հիվանդանաք, քանի որ հիվանդանաք դուք դրանով, թե ոչ, դա ձեր ընտրությունն է։ Դա ձեր ընտրությունն է, դուք կարող եք խուսափել ձեր ապրելակերպով, միացնել այսպես կոչված էպիգենետիկան, այսինքն արտաքին ֆակտորները, եւ կանխել ձեր վատ գեների աշխատանքը։
Շնորհակալություն բժշկուհի, դուք դիտում էիք միֆթե իրականություն հաղորդումը, տիրապետեք ինֆորմացիայի հզոր ուժին, հետևեք ձեր առողջությանը, կհանդիպենք։